Ինչու հենց այս եւ այդ Էրեբունի ընդրատարածքով ինչու՞ չեք առաջադրվել հենց առաջադրվել դրանցով։ Դե ես ավելի հարմար եմ գտել, նորից եմ ասում, ես նոր ասացի, դուք ուշադիր չէիք, որ որոշակի հույս ունեմ, որ գյուղերում կեղծելը դժվար է, դրա համար ընտրել եմ Արտաշատի տարածաշրջանը, բացի դա ես վաղուցվանից ծանոթներ ունեմ, ընկերներ ունեմ, կապեր եմ ունեցել Արտաշատի հետ, այնպես որ դա մտածված է, ոչ թե հիմն։ Ձեր կարծիքով անցնելու է։ Կփորձեմ պայքարելու ամենայն դեպս մինչև վերջ։ Իսկ գիտեք ովքեր են ձեր մրցակիցները, Գագի Ներսիսյան և Մամբել Հայրապետյան։ Մնացածը ինչ եք ասում։ Մնացած։ Մնացածն է կարևոր։ Բանը, ովիկ Աբրամյանի եղբայրը, հա՞։ Հանելա։ Եղբայրն է։ Այսօր առավոտյան։ Կեցում այսի մեկը, որովհետև իրենք զգացին, որ երեք հոգի հանրապետականից Կարապետյանի դեմ դնելով, իրենք Կարապետյանին ավելի նշանավոր են դարձնում, որովհետև իրենք քերու աղջիկը հույսով չմնացին, եղբայրը դրեց, դա արդեն գիտեք ոնց է, դուրս է գալի ժառանգական, որ լավը մանկապարտեզից ոչ մեկին չեն գնում, ամենայն դեպս… Դա ոնց եք կարծում, ձեր շանսերը մեծացան ես քայլով։ Ես կցանկանայի, որ Ջոնի Աբրամյանը լիներ, ես կցանկանայի, որ դա կլներ իրոք պայքար, հիմա իմ համար ճիշտ ասած զարմանալի է, ինչ հույսեր իրենք ունեն, այ դուք իրենց հարց տվեք, շատ, ասում են, շատ խելացի պարկեշ տիկին է Մղջանից, բայց դպրոցի տնորեն է, իրենք ճանաչում են, մենակ ես սեփական գյուղում, այ ինչ հույսեր իրենք ունեն, հա՞։ Ազգանը ո՞նց է, Կարինե Պողոսյան, այո։ Ինքը դպրոցի Մղջանի դպրոցի տնորեն է, ասում են շատ լավ տնորեն է, ես էլ ասում, բայց դե ճանաչում են միայն իրենց գյուղում։ Ձեր նախընտրական մարտավարությունը, պարոն Կարապետյան, Քարեդաշավ, ինչպես եք պատրաստվում։ Ուրեմն գյուղերում հանդիպումներ են լինելու, Արտաշատ քաղաքում են հանդիպումներ լինելու, ուրեմն Քարոզարշավի իմաստը լինելու է ոչ թե հակադրություն, այլ ես իրոք համարում եմ, որ Արտաշատի տարածքի համար ես շատ լավ պատգամավոր կլինեմ ու իրենք այլևս իրենց հարցերով խաղողի հարց լինի, թե այլ հարց լինի, դիմելու են ոչ թե նախագահին Հանրապետյանը, դիմելու են պատգամավորին և պատգամավորը տերականնելու։ Դա շատ մեծ նշանակություն ունի, որովհետև մինչ այսօր ընտրում են, ընտրությունից հետո պատգամավորին չեն տեսնում։ Ձեր կարծիքով Նիկոլ Փաշինյան, Սամվել Ալեքսանյան ո՞նց կարծում։ Ամենայն դեպս դա Նիկոլ Փաշինյանի կոմից խիզախ քայլ է, չնայած ցուցակի մեջ ինքը մեկ հատ կա, իսկ Ռաֆի Հովհաննեսյանը խիտ դրեց ու հանեց, հետո դա հետաքրքիր է։ Եթե չընտրես, կսխալ տանուլ կտաս, կսխալվես։ Չէ, տանուլ կտաս։ Եթե չընտրես, տանուլ կտաս։ Իդեպ ասեմ, ընդդիմությունն էլ իրենց հիմա միավորվելով ցույց տվեց, որ իրենք էլ գաղափարից հեռու են։ Հասկացեք, ինչ է նշանակում միավորվել, միավորվել, ուրեմն փաստորեն հնարավորությունները շատանա, որ անցնեն, թե չէ տեսեք ովքեր են հակում, ասմա կրվա են տղեքը, որոնք նստեցին, տուժեցին, հասկանալի է, տուժեցին, ուրեմն իրենք վճռական թևն էին, բա գաղափարական թևը, որը չտուժեց, ասենք բանտերում չեղավ, բայց գաղափար ունի, ասենք դա չէ, ասմա մենակ այն մարդկանց, որոնք ակտիվ էին, որոնք կրվող են,
Իմի դա կուսակցունը, ակա թե բանակ, թե ջոկատ, հակարակը պետք է այն մարդիկ մտնեին, որոնք կաղափարից հզոր են, որոնք այդ ծրագրեր էին գրում, որոնք ուր են էս մտավորական թեմը, չկա։